Անհրադառնանք նաև վերոնշյալ արդեն նշված երրակողմ հանդիպմանը հաջորդած Ռուսաստանի ու Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունների մակարդակով հայտարարություններին, որոնք կարծես թե իրար կցմտոց էին հիշեցնում։ Ինչ եք կարծում, կարող է այս փուլում Արցախում գետնի վրա Բաքվի ու Մոսկվայի շահերի բախում տեղի ունենալ։ Ոչ, չեմ կարծում, որովհետև շահերի բախումի համար պիտի լինեն իրարամերժ շահեր։ Այսինքն պիտի Բաքուն ունենա մեկ այլ շահ, Մոսկվան այլ շահ, որ դրանք բախվեն։ Ձեր ասած բառը ձևակերպումը կցմծոտ շատ ճիշտ է, դա այսքա խոսքային մակարդակով իրար ինչ որ բաներ են ասում, որովհետև Զախարովան մի բան ասեց, Բայրամովը մեկ այլ բան, իրար դուրը չեկավ, Ռուսների դուրը չի գալի, բա այս ադրբեջանցիկ ով են, որ ասեն մենք ձեզ լսում ենք, բայց բանի տեղ չենք դնում, Ադրբեջանն էլ արդեն իրենը զգում է իրավիճակի տեր, որ բա դուք ով եք, որ մեզ թելադրեք, այդ խոսքային մակարդակ է։ Պետությունները համագործակցում են երկու բանի վրա։ Մեկը ընդհանուր շահերի, մյուսը ընդհանուր արժեքների։ Ուրիշ համագործակցության գետին հող չկա։ Եվ այդ չափանիշով նաև հայ-ռուսական հարաբերությունները պիտի մոտենան։ Հիմա ընդհանուր արժեքներից սկսենք, որ ավելի լայն հասկացություն առնանք։ Արևմուտքը ընդհանուր արժեքների վրա խարսխված միություն է, կամ ասենք ինչ որ այսպես ասած հանրույթ, համայնք։ Դա ասենք իրանք ունեն ինչ որ ժողովրդավարություն, օրենքի գերակայություն, իրավահավասարություն եւ այլն։ Ադրբեջանի եւ Ռուսաստանի մեջ դա եւս կարժեքային միասնություն, որտեղ երկուսն էլ բռնատիրություն են, երկուսում էլ օրենք չկա, երկուսում էլ ղեկավարի կամքը վերա ամեն ինչից։ Հետևաբար բախման գետին չկա։ Մյուսը շահերը։ Ռուսաստանը արևմուտքի դեմ մեղմ ասած դիմակայության մեջ է, եթե չասենք հակամարտության եւ պատերազմի, կամ գոնե ինչ որ կոչվում է քվազիվո, այսինքն ածանցյալ պատերազմի մեջ է։ Հիմա այս պայմաններում Ռուսաստանի համար Թուրքիայի դիրքորոշումը խիստ կարևոր է։ Եվ Թուրքիան սա հասկանում է։ Դե համար էլ Թուրքիան Էրդողան հայտարարություններ է անում Ռուսաստանի դեմ, առանց վախենալու, իսկ Ռուսաստանը չի համարձակվում հակադարձելու, որովհետև Թուրքիան շատ ավելի պետք է Ռուսաստանին, քան Ռուսաստանը Թուրքիային։ Ինչու, որտեղ Ռուսաստանին պետք է արևմուտքի դիմակայության մեջ ինչ-որ գործընկեր, անգամ ռազմավարական դաշնակից եւ այլն, եւ այդտեղ Թուրքիան է։ Այսինքն կրկնվում է ինչ-որ 100 տարի առաջ 1920-ականներին եղել է։ Այսինքն Ռուսաստանը դիմակայության մեջ արևմուտքին, ով կա դիմակայության մեջ, կան այն ժամանակ երի թուրքեր, ոսմանցիներ եւ հիմա սա։ Եվ այստեղ աշխարհագրորեն Ռուսաստանին եւ Թուրքիային կապողը ով պիտի լինի։ Էլի 100 տարի առաջ էլ էր այդպես։ Պիտի լինի Ադրբեջանը։ Հիմա խնդիրը մնացել է այն, ինչ որ կոչվում է Միջանսկ, իրանք են ասում Զանգեզուրի Միջանսկ, որպիսի Մոսկվա, Բաքու, Անկարա առանցքը ձևավորվի վերջնականապես։ Ինչ եմ ասում վերջնականապես, որովհետև առանցքի ձևավորման իրավական փաթեթը արդեն իսկ գոյություն ունի։ Ես ուզում եմ հիշեցնել, որ անցյալ տարի 2022 թվականին ռուս-ուկրաինական պատերազմը սկսելուց 2 օր առաջ ընդամենը Ալիևն ու Պուտինը ստորագրեցին Ռուսաստանի Դաշնության եւ Ադրբեջանի Հանրապետության միջև ռազմավարական համագործակցության մասին հռչակագիրը, մեծ 43 կետանոց փաստաթուղթ, որը լրիվ իրավական դաշտա պատրաստում, սկսած ռազմական համագործակցությունից վերջացած, ինչ ասեմ, համերգներով եւ հերոստահաղորդումներով։ Դա կա, այսինքն ձևավորվել է դե յուրե արդեն Բաքու, Մոսկվա առանցքը։ Բայց դրանից մեկ տարի առաջ, հուլիսի 15-ին, Շուշի հռչակագիրը ստորագրեց Բաքվի եւ Անկարայի միջև նույնքան ազդեցիկ, ընդգրկուն եւ այլն, այսինքն կա նաեւ Անկարա-Բաքու։ Եվ ինչ ունենք մենք, ունենք Անկարա-Բաքու, Բաքու-Մոսկվա առանցքները, որ նշանակում է կա անգամ Անկարա-Մոսկվա ստրատեգիական համագործակցությունը։ Այն որոշ տխմարմներ, որ անդադ ասում են Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է, Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ, հետո ինչ։ Իրանք երբևէ կարդացել են ՆԱՏՕ-ի հիմնադիր փաստաթուղթը,
Վաշինգտոնի պայմանագիրը, որը ընդամենը մի բան ասում։ Դա 5-րդ հոդվածն է։ Հարցակում երկրներից մեկի վրա նշանակում է հարցակում բոլորի վրա։ Այսինքն, եթե մեկը հարցակվի Թուրքիայի վրա, Գերմանիան պիտի պաշտպանի։ Ընդամենը սա։ Այնտեղ խոսակցություն չկա, համագործակցություն, չգիտեմ, տնտեսական, քաղաքական, որ դա հենց այդ ոչ ոք, դա պաշտպանական պայմանագիր է։ Իսկ ռուս-թուրքական եւ ռուս-ադրբեջանական համագործակցությունները նրանք 5-րդ հոդված չեն միայն պաշտպանական, այնտեղ լայն ընդգրկուն եւ այլն։ Այս ամբողջը ես խոսեցի ասելու համար, որ Ռուսաստանի շահերը եւ արժեքները համընկնում են Ադրբեջանի եւ Թուրքիայի արժեքներին եւ շահերին, հետեւաբար ինչքան էլ թքեն Ռուսաստանի երեսին այս երկու երկրները, ռուսները նրանց հետ համագործակցելու են եւ համագործելու են ցավոք սրտի մեր դեմ։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։